Մոտ 1 տարի առաջ 22 տարվա ընթացքից հետո Գորիսի որոշ խաչմերուկներում տեղադրվել են լուսացույցներ, բայց արի ուտես, որ այդ 1 տարվա կտրվածքով լուսացույցներն աշխատել են ընդամենը մի քանի օր։ Այս պահին լուսացույցը թերթում է միայն դեղինը։ Գորիսեցի վարորդներն արդեն չեն էլ հիշում, թե տեղադրումից հետո քանի օր են աշխատել լուսացույցները։ Մի օրի կարծեմ եղել է։ Լուսացույցներ Գորիսում եղել են խորթային ժամանակներում եւ բազում խաչմերուկներ ունեցող քաղաքն այսօր առանց աշխատող լուսացույցների է։ Վարորդները հարմարվել են դրանց բացակայությանը, բայց առկայության դեպքում նրանց համար մեքենա վարելը ավելի կհեշտանա։ Լուսացույցները բացակայությունը ոչ խանգարումա, ոչ էլ օգնում։ Մոնամատ վարորդների համար տրանսպորտի յոթը չի աշխատում, շատ դժվար է եղել։ Թե ինչու մոտ 1 տարի առաջ տեղադրված լուսացույցները չեն աշխատում, փորձեցինք ճշտել պատկան մարմիններից, եւ քանի որ լուսացույցների տեղադրման եւ սպասարկման պատասխանատուն Գորիսի քաղաքապետարանն է, ուստի մեր առաջին այցը այնտեղ էր։ Լուսացույցները աշխատելա սկզբից բաները գույների ոչ վառ լինելու խնդիր է եղել։ Վարորդները բողոքել են, որ գույները լավ չի եւ տեսանելի չի, մանավանդ ցերեկվա ժամերին արևի ճառագայթներ, որոնք ընկնում էր լուսացույցների վրա, լավ չէր անդրադարձում։ Գորիսի քաղաքապետարանից տեղեկացրին, որ լուսացույցների անջատման համար իրենց դիմել է Գորիսի ճանապարհային ոստիկանությունը։ ԳԱԻ աշխատողները ԳԱԻ պետի խնդրանքով, իրենց պահանջով մենք անջատեցինք եւ դեղինի զգուշացնող թարթման տակ դրեցինք։ Ոստիկանությունում էլ պարզվեց, որ տեղադրված լուսացույցները ոչ թե օգնում, այլ խանգարում են երթևեկությանը եւ ստեղծում վթարային իրավիճակներ։ Օրվա լուսավոր ժամերին լուսացույցի կարմիր եւ կանաչ ազդանշանները վարորդների համար տեսանելի չէին։ Ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովելու նկատառումներով զգուշացրեց քաղաքապետարանին, որ լուսացույցները թողնեն թարթող ազդանշանային տակ, վերացնեն անսարքությունները, այդ ժամանակ նոր լուսացույցերը կբերվեն իրենց իսկական տեսքին, որպեսզի վթարային իրադրություններից խուսափենք։ Ըստ Գորիսի քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի պետխիկար Միրզոյանի, լուսացույցները կմիացվեն մոտ օրերս, իհարկե ճանապարհային ոստիկանության հետ խորհրդակցելուց հետո։ Առաջիկա օրերից մենք միացնելու ենք լուսացույցները ընդհանուր նորմալ ռեժիմի տակ, գունավոր ռեժիմի տակ եւ խնդրում եմ զգուշ լինել։ Իդեպ, գորիսեցիները գտնում են, որ իրենք լավ վարորդներ են, որովհետեւ Գորիսում եթե մարդ կարող է ավտո քշի, աշխարհի ցանկացածներ կարա քշի։ Դե ինչ, հուսանք, որ մի օր էլ Գորիսի բոլոր խաչմերուկները կունենան աշխատող լուսացույցներ։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Գորիսի Լաստերուստ անկերություն, հատուկ լրաբերի համար։